Ուրեմն, որպեսզի լավ հասկանանք, թե ինչ է կատարվում մերձավոր արևելքում, ես կասեի մեծ մերձավոր արևելքում, ես մի նախադասությամբ կհիշեցնեմ, որ սառը պատերազմի ավարտից և խորհրդային միության փլուզումից հետո սկսվեց մի գործընթաց, որի նպատակն էր ստեղծել նոր աշխարհակարգ, և սրա շուրջը գնում է շատ սուր քաղաքական պայքար, և հանդես է եկել այդ միջազգային հարաբերություններում, և այդ պայքարի ընթացքում Թատերաբեմ միջավ բոլորովին մի նոր խաղացող, ինչպես հիմա ընդունված է ասել ակտոր, որի անունն է միջազգային ահաբեկչություն, տերորիզմ։ Ինչու է դա կոչում միջազգային ահաբեկչություն, որովհետև 1 թվականի սեպտեմբերի 11-ին այն ինչ որ կատարվեց, դա բեկումնային եղավ ընդհանրապես ահաբեկչության պատմության մեջ։ Ահաբեկչությունը ինքը վաղեմի երևույթ է, վաղնջական ժամանակներից կար, բայց նյորքյան դեպքերից հետո ստացավ բոլորովին նոր որակ և նոր ուղղվածություն։ Այսինքն, միջազգային հարաբերություններում առաջացավ մի նոր ֆենոմեն, ահաբեկչություն, որը ունի միջազգային բնույթ, տրանսնացիոնալ բնույթ, ինտերնացիոնալ բնույթ, ինչպես ուզեք կարող եք անվանել։ Արտաքին քաղաքականության մեջ միջազգային տերորիզմը, միջազգային ահաբեկչությունը դարձավ ոչ կառավարական, ոչ պաշտոնական և ոչ կառավարական սուբյեկտ։ Իսկ դա ինչ է նշանակում, ինչպես բացատրենք դա։ Միջազգային, ուրեմն այսպես կոչված ահաբեկչությունը դարձավ այնպիսի մի ֆենոմեն, որը առաջին անգամ պատմության մեջ սկսեց վիճարկել Վեստֆալյան համաձայնագրի ուրեմն օրենքները 1648 թվականին Վեստֆալյան համաձայնագրով, որը որոշեց պետությունների ուրեմն սուվերենության, այսպես ասած, ստատուսը։ Եվ դա նշանակում է, որ այդ միջազգային, այսպես կոչված, չճանաչված սուբյեկտը իրավունք է վերապահում իրեն որոշելու պատերազմի և խաղաղության հարցը, այսինքն այն, ինչ որ Վեստֆալյան համաձայնագրով պատկանում էր պետություններին, հիմա առաջացել է մի կազմակերպություն, որի անունն է Դաեշ կամ Իլիպ կամ, ինչպես ասում են, ISIS, անունները շատ են, բայց բոլորն էլ նույնն է, Իսլամական պետություն, ուրեմն Իրաքի և Լևանտայի, Լևանտան գիտեք դա Սիրիան է, ուրեմն Իսլամական պետություն։ Եվ սա իրեն այնպիսի մի կառույց է ստեղծվել, ասում են, քվազի ուրեմն պետություն, որ այդ քվազի պետությունը կարող է պատերազմ հայտարել, կարող է խաղաղություն հաստատել։ Սա շատ վտանգավոր երևույթ է։ Ռուսաստանը կարևոր դեր խաղաց, առաջի արվածը հասցրեց, և ոչ միայն կարևոր դեր խաղաց, ես միշտ ասում եմ, որպեսզի մենք լավ հասկանանք, այնտեղ նաև վճռվում է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի անվտանգության հարցը։